Վարչապետի տիկնոջը, ծաղկե փնջերով դիմավորելու առիթով Մանուել Փարամազյանին հայհոյող տղամարդիկ ոչ մի կապ չունեն տղամարդկային արժանապատվության և հպարտության հետ։ Պատկերացնում եք, ինչ կասեն նույն մարդիկ Ալեն Սիմոնյանի հասցեին, երբ նա մարտի 1-ին շնորհավորում էր կանանց ու ծաղիկներ նվիրում ազգային ժողովում։ Ծաղիկ չնվիրեր իրեն հանդիպած Պուի պատգամավոր Աննա Մկրտչյանին։ Համոզված են, որ մի քանի օր կվարկապեկեին նրան, կմեղադրեին հայ տղամարդուն ոչ հայր պահվածքի ու կնամեցա չլինելու մեջ։ Հա ի դեպ, ռեմվաշիստ կանայք, ինչու այն ժամանակ չհայհոյեցիք այդ աղջկան Ալենի ձեռքի ծակեփունջը ընդունելու համար, որովհետև ձեր արածը կլիներ ոչ մենցի ծաղելի, այլև թշվառականի պահվածք։ Մանվելին մեղադրում են նաև նրանք, կինթե տղամարդ, ովքեր ժամանակին մինչև գետնին խոնարհվում են Քոչարյանի ու Սարգսյանի կրանց առաջ։ Հիմա ավելի ծիծաղելի եք, ավելի թշվառական։ Այս մասին իր Facebook-յան էջում գրառում է կատարել Լովա Եղազարյանը։ Մայիս Սաֆարյանը գրում է. Այսօր իրեն Հայաստանի մարդու իրավունքների պաշտպան հռչակած Թովմասյանը, որը հավանական է գերազանցել իր նախորդին Զորապյանին, որին մեր ժողովուրդը ավելի շատ գիտեր Խարի Դամա Գրիչկով, քանզի սա պատրաստվում է պաշտպանել ոչ միայն շների ու կատուների իրավունքը, այլ նաև մայրաքաղաքին կենսական կյանքի խաթարող ընդդիմադիր փրկիչների իրավունքները։ Եվ այսպես, բայց այդպես պետք է լինի իրեն մարդկանց շարքը լրացնելու չձգտող չտեսը, որը միլիոնից ավելի մարդկանց իրավունքները զոհաբերում է մի քանի տասնյակ տականքների գոյության իրավունքը պաշտպանելու համար, ու գետինը մտնելու փոխարեն ներկայացնում է Հայաստանի Հանրապետության հանդեպ իր գրած դոնսի պատասխանը, այսինքն տեսեք, մեզ են մարդու տեղ դնում։ Իսկ մարդու տեղ դնողը Ամերիկայի Միացյալ Նահանգների դեսպանն է, որը իր երկրին հատուկ կորեկտությամբ պատասխանել է տիկին պաշտպանին. «Մենք Հայաստանին համապատասխան մարմիններ ենք թողնում ընդդիմադիրներին իրենց պաշտոններից հեռացնելու հուլիսի 1-ին ընդունված որոշումների օրինականությունը»։ Ու նաև ձեռի հետ հասկացնում է, որ դանք ընդդիմադիրներ չեն, այլ օտար երկրի գործականներ, հայրենիքի հիմքերը քանդող դավաճաններ, քանզի մենք նաև շեշտում ենք, որ կառուցողական ընդդիմադրությունը կարևոր դեր է խաղում յուրաքանչյուր ժողովրդավարությունում»։ Դիվանագիտական ապտակ, ոչ քացի։ Ես անկեղծորեն չգիտեմ, սա թթն չհասկանալով է հրապարակել, թե հասկանալով պատասխանել իր ընդդիմադիր գործընկերների վերջերս իր հասցեին հնչած հայհոյախոսություններին։ Բոլոր դեպքերում լավ է, որ իր ուղեղն էլ հասավ դեսպանի պնդումը, որ Միացյալ Նահանգները հակված է աջակցել հայ ժողովրդին, քանզի նրանք շարունակում են հետապնդել ժողովրդավարական օրակարգը։ Դե ինչ, կարծես ամեն ինչ պարզ դարձավ։ Մնում է, որ հասկանան իրենց էշի տեղ դնող ավանակները, չգնան Բրյուսել ու Մոսկով, Ստրասբուրգ ու Նյու Յորք ծնկաչոք պաղատելու, թե մեզ փրկեք Թուրքից։ Նրանք էլ քմծիծաղելով հարցեն, «Մա դուք Ստամբուլը արյան ծով դարձնելու, մորթեմ, փրթեմ, ո՞նց եք պլանավորել»։ Փողամոլությունից բացի մի քիչ էլ ազգասեր եղեք, ստորագույն արարածներ, դուք խայտառակված եք, բոլորը գիտեն, գոնե մի խայտառակեք մեր ազգին»։ Հայկ Թորոյանը գրում է. Հատից դեռան վրա մեկնարկել են Հիսուս Քրիստոսի արձանի կառուցման աշխատանքները։ Կոտայքի մարզի Հատից գյուղը մոտ ապագայում կդառնա Հայաստանի տուրիզմի ոլորտում կարևորագույն նշանակության միջավայր։ Այժմ կարող եմ հաղորդել և հորդորել այն մարդկանց, որոնք ցանկանում են Հայաստանում նոր բիզնես հիմնել, ապա շտապեն Հատից գյուղում և գյուղի մոտակայքում հողեր գնել, հյուրանոցների և նման հանգստյան գյուղերի պրոդեկտներ կառուցել։ Բայց չեմ ստանա և կավելացնեմ, որ Ծաղկաձորը լինելով տուրիզմի կարևոր միջավայր, ամբողջ Ծաղկաձոր համայնքի ճանապարհները գտնվում են ոչ բարվոք վիճակում։ Պարզապես խայտառակություն է, ես չգիտեմ ով է Ծաղկաձոր համայնքի ղեկավարը, բայց հորդորում եմ Հայաստանի Հանրապետության տարածքային կառավարման և ենթակառուցվածքների նախարարությանը, պետական մարմինների նախարար Գնել Սանոսյանին, Հայաստանի Հանրապետության վարչապետ Նիկոլ Փաշինյանին, որպեսզի ուշադրության կենտրոնում պահեն տուրիզմի համար կարևոր նշանակություն ունեցող բոլոր համայնքները և առաջնային պլան վերցնել ճանապարհների բարելավումը»։ Ավագ Պապոյանը գրում է. «Սամարության օրվա կապակցությամբ պարգևավճարները բաժանվել ազգային ժողովի քաղաքացիական պայմանագիր պատգամավորներին»։ Այդ բառն արդեն կատաղություն է առաջացնում մեջս, եթե այն տրվում է բոլորին և հավասարապես, բայց ավելի շատ զարմացրեց ընդդիմադիր մի պատգամավորի դժգոհությունն ու հեգնանքը, իբր դրանով իշխող կուսակցությունը ճնշում է գործադրումը հենց իրենց վրա։ Այդ ըմբոստը շարժման ակտիվ մասնակիցներից էր, դրոշով ներնակել կակպցնողներից, այն հզոր շատ պրինտերից, տեսել եմ, թե ինչպես թևերը կշտեց
վետրով կարմիր ներքի մեջ թաթախված ու ձեռքերը ասֆալտին քսելով Արցախը փրկեց։ Աժնիստերին չեն մասնակցել, բայց ապիտն դա, որ իրեն պարգևավճար չեն տվել։ Դասականի ասած, ես երբեք կրկես չեմ գնացել, բայց կլոններ միշտ տեսել եմ։ Պարգևավճար չեմիչը ջուջուպուլոզի ցարքեզի։ ԿՊ, քանի որ քաղաքացիական կամք չունեցաք, ռիսկներ չերիքեց, ոչ մեկ չզրկվեց մանդատից, ասեմ որ ցեզը չեր հասնում։ Ստատուսից տակ ինքնահաստատվողներ կամ առիթավորվողներ չդինեն։ Լևոն Շեյնյանը գրում է. Լարսի թվացյալ թեթև գործը իրականության մեջ խորքային է և հիմնարար։ Լարսի հիմնախնդիրը կլուծվի այն պարագայում միայն, երբ Հայաստանի Հանրապետությունը կկարողանա իրականացնել ապաշրջափակման դժվարագույն նախագիծը, երբ Հայաստանի Հանրապետությունը կհաղթահարի ճանապարհային քաղաքականության ռուսական մենաշնորը, այս համատեքստում նաև վրացական սիրախաղը։ Ինչպես կյանքում առավել ևս քաղաքականության մեջ, հաջողության գրավականը կենսական այլընտրանքն է։ Դա նշանակում է, որ հայկական կողմը մտքի գերակույն լարումով պետք է որոնի և գտնի մահաբեր օրինտացիոն կողմնորոշումային ռազմավարության այլընտրանքը։ Այլապես քրիստոնեական լույսի և պրոգրեսիվ քաղաքականության հայրենիք Հայաստանը կմնա խավար ու աղքատության հեռացարկող կախյալ երկիր։ Ուստի պարտավոր եք մտածել ու գործել, գործեք մտածելով։ Տիգրան Ղազմալյանը գրում է. Քրիստոսի եկեղեցում կնոջը բռնապարողը Քրիստոսի արձանն է դնում։ Շատ ազվացահաճոյ է։ Սոսի Տատիկյանը գրում է. Ոչ մի փաստարկին չի կարող համոզել այն բանում, որ 2022 թվականի հատիս սարի վրա Քրիստոսի կաթոլիկական ոճի արձան կառուցելու նախագիծը անվտանգային և զարգացման օրհասական խնդիրներ ունեցող երկրի համար այնպիսի ազգային առաջնահերթություն է, որն այն պետք է առանց տարբեր ոլորտների մասնագետների և ընդհանուր առմամբ հանրային կարծիքը հաշվի առնելու աննախադեպ արագությամբ հավանության արժանանար կառավարության կողմից։ Գնալով ավելի ու ավելի ենք վերածվում ռազմավարական մտածողությունից զուրկ, մեր զարգացման առնվազն մի դար հետ ընկած խավարամիտ միասկի, որն առաջադիմություն կպորա, սակայն ետ-ետ կերթա։ Մինչ այդ, ոխերիմ հարևանը կայծակներին արագությամբ զարգանում է կարևորագույն ոլորտներում։ Քրիստինա Վարդանյանը գրում է. Գեղարդի վանքի բակում հանդիպեցի լեհերի։ Քանի որ երկար տարիներ ապրել եմ Լեհաստանում և լեհերին լեզվի գերազանց տիրապետում եմ, մոտեցա նրանց, բարևեցի և սկսեցինք զրուցել։ Նրանցից մեկը արդեն 9-րդ անգամն է այցելում Հայաստան։ Առաջին անգամ 2019 թվականին է եղել այստեղ։ Պետք է լսեք, թե ինչպիսի հիացմունքով էր նախոսում Հայաստանի մասին։ Պիտի տեսնենք, թե ինչպես էին փայլում նրա աչքերը։ Ասում է, մինչ առաջին անգամ Հայաստան այցելելը, չգիտեի, որ իմ երկրում այդքան շատ հայ է ապրում, այդքան շատ հայկական ռեստորան կա։ Մի անգամ մի հայի հարցրեցի, թե ինչ կա մեր երկրում, երբ ես պատրաստում եմ 9-րդ անգամ այցելել քո երկիր ու կայցելեմ մինչև կյանքիս վերջ։ Անպայման ամեն անգամ մի ընկեր պիտի հետը ստանեմ, որ այդ հրաշալի երկիրը քո երկիրը, ոչ միայն իմ աչքերը տեսնեն, այլ նաև ընկերոջս աչքերը։ Նա ծանոթացրեց ինձ իր կողքի կանգնած երիտասարդի հետ, ով առաջին անգամ էր Հայաստանում և ևս հիացած էր։ Ես էլ ինձ երկրի մասին իմ տպավորություններով կիսվեցի, պատմեցի, թե որ քաղաքներում եմ եղել, ինչն եմ ամնաշատը հավանել։ Կարևորը չէ, թե մեր երկրներում ինչն եմ գեղեցիկ, կարևոր է, թե այդ գեղեցկությունը քանի հազար տարվա պատմություն ունի։ Իմ երկրում ամեն ինչ ընդհանրապես մի քանի 100 տարվա պատմություն ունի։ Դուք հայերդ շատ հարուստ ազգ եք, քանի որ ձեր ամեն մի քարը հազարամյակների պատմություն ունի։ Լսում էի այդ երիտասարդին ու մտածում, թե այս պահին ինչքան հայ է մտածում, որ Հայաստանը ապրելու երկիր չէ ու երազում երեխաներին այդ երկրի քաղաքացի դարձնելու մասին։ Հայաստանից զավտեղ չկա, Հայաստանը սեր է, կյանք է, ամեն ինչ է։